Բարև ձեզ, ես Յուլիա Հովսեփյանն եմ, ես Արցախից եմ։ Այս վերջի սեպտեմբերի 19-ից սանձազերծված պատերազմից հետո մենք տեղափոխվեցինք Շիրակի մարզ քաղաք Գյումրի։ Ես շատ պրոբլեմներ ունեմ, գլխապտույտներ, գլխացավեր, ողնաշարի, գոտկային հատվածի ցավեր, ահագին դիմեցի բժիշկների, նյարդաբանի, նրանք սրուսկումներ, դեղեր նշանակեցին, ամեն ինչ արին, երկու շաբաթ դեղերի ազդեցության տակ օգուտ տվեց, բայց երկու շաբաթից հետո արդեն նույն ցավերով տառապում էի Արցախում։ Ես տեսա Էկզոմասաժ Հայաստան գովազդը, շատ էի ուզում գամ, բայց մենք բլոկադայի մեջ էինք, չէի կարողացել ներկայանալ։ Որ տեղափոխվեցինք արդեն Հայաստան, Գյումրի, որոշեցի ներկայանամ, էլի փորձեմ այս վիճակից տենամ ոնց եմ դուրս գալիս։ Առանց դեղերի, առանց վիրահատության եկա բժշկի մոտ, նոյեմբերի 10-ն էր։ Դիմեցի, ինքը խորհուրդ տվեց Ատլանտի ուղում։ Ես համաձայնվեցի, Ատլանտի ուղում կատարեցի, հետո էկզոմասաժ շարունակեցի։ Արդեն 10 օր ա ես գալիս եմ էկզոմասաժի։ Ահագին փոփոխություններ կան, ինձ լավ եմ զգում։ Գլխացավեր չեմ ունենում, թեթևություն շատ եմ զգում և խորհուրդ եմ տալիս բոլորին ներկայանալ, փորձեն։ Կուզենայի տարբեր տեղեր լինել, գոնե Գյումրի քաղաքում կամ հեռավոր քաղաքներում, որպեսզի մոտիկ լինեն, հաճախեն էկզոմասաժի։ Շնորհակալություն մեկ Ալեգ Ուշացկիին այսպիսի հնարավորություն ստեղծելու համար։ Ամենակարևորը խաղաղություն լինի, մեկ էլ առողջություն։